Այսինքն սիտուատիվ ենք։ Հա, այսինքն եթե Ռուսաստանը ջղայնանում է Թուրքիայի վրա, ասում ենք վախ, կո ցավը տանեմ, եթե իրանք ախպերություն են անում, ասում են ոչինչ, մի օր Ռուսաստանը կհասկանա, հա, եւ մեզ կփրկի, էլի։ Այսինքն սովորական գործչանող մարդու հոգեբանություն։ Մարդ եթե չի ուզում գործանի, իսկ երբ որ ազգը չի ուզում գործանի, այդեղ ուրեմն բժշկությունը անզոր է։ Հա, այսինքն մենք չենք ուզում ոչ բանակային ռեֆորմ անենք, ոչ մոբիլիզացիոն պլան ունենանք, ոչ արտաքին քաղաքականություն ունենանք, ոչ ներդրումային քաղաքականություն ունենանք, ոչ փոքր միջին ձեռնարկություն զարգացնենք, ոչինչ բան։ Այսինքն մենք այդ հատվածը թողում ենք PR-ի վրա, ովում ավելի շատ PR կանի, իսկ այն կարևոր հատվածն էլ թողում ենք դրսից ով կառավարի։ Հիմա ՆԱՏՕ-ն կգա մեր օֆիցերներին կտանի, կսովորացնի Մարշալի ինստիտուտում, ազդեցություն կունենա մեր բանակի վրա, կռվի վաղ ինչ որ ազդեցություն կբանացնի, թե ռուսները կտանեն ակադեմիա, հետո թոշակ կտան եւ այլ եւ այլ, մեր համար բացարձակապես մեկ է։ Ապրիլի 1-ի, ասենք, կապը տապալողին այսօր դրել են վարչության տեղակալ գեներալ։ Հասկանում եք, այն մարդը, ով որ գողությամբ մեջ ա եղել, այսօր ռեսուրսների այդ վարչության պետն է։ Հասկանում եք, այսինքն մենք մեր չի հետաքրում այդ պատերազմը։ Այսինքն որպես Ռեալ Մադրիդ խաղ ընդհանրապես ռեգիոնը մեզ հետաքրում է։ Մենք լավ բալեշիկ ենք։ Հա, մեր մի մասը Իրանին կարա բալետանի, մեկը Չինաստանի, Ռուսաստանի, չգիտեմ ում, բայց մենք ֆուտբոլ խաղացող չենք, դա չի նշանակում, որ մենք ֆուտբոլից գալու ենք տուն, երեխուն ասենք, այդտեղա վաղ գնաս ֆուտբոլի պարապմունքի։ Չէ, մենք երեխուն ասում ենք, արի նստի գոքս, իրար ֆուտբոլ ենք նայելու։ Հա, ու հիմա մենք ստեղծվել է այսպես մի հատ բալեշիկ ազգի բան։ Մարմին, որը զբաղված է բալեշիկությամբ։ Ուզում ասեմ, մենք պետք է չպետք է մեզ խափենք, մենք գտնվում ենք երկրպագման պրոցեսի տակ։ Եվ մենք ընդամենը բան ենք, Ռեալ Մադրիդ կամ չգիտեմ Սպարտակ Մոսկվա, ես իմ ինչ ենք։ Իսկ ո՞րն է այլ ընտրանքը, պարոն Վարդան։ Այլ ընտրանքը գործանելն է։ Այլ ընտրանքը այն է, երբ որ մարդիկ հավաքվում են, ասում են, այս սաղ, այս բազարի մեջ, արի մենք գնանք իրար հետ գործանենք։ Ինչ որ գործ են վերցնում, անում են, լիքը տես մարդիկ կան։ Ահա, օրինակ Մայիս Մարգարյանը դրախտի գյուղը, ասենք, գործ է անում, այսօր դրախտիկի խմբակը վեբկայքով, ուրեմն վաճառք է իրականացնում, երեխեքը չեմ իմանում, քանի 100 000 դրամ մուտք են ապահովել կորած դրախտի գյուղում։ Մայիսը մեր բաժանորդն է, առիթից օգտվելով ողջունում ենք իր գործունեությունը դրախտի գյուղում։ Ու տես լիքը տես տղեկ կան էլի երկրում, որոնք առանց գլու կարտուկելու, առանց երկրպագելու, Կարեն Վարդանյան, չգիտեմ ինչ, կամ ինչ որ ոչ թե նմանատիպ բաներ էլի փրթե գործիչների բաների, այլ կամ գալիս են ասում են ախպեր, այդ ինչ է սա, մարի ձեռ մեկնենք, կամ իրենք են մենք գործ են անում, հավաքվում են ասոցիացիա են սարքում, ակումբ են սարքում, իրանց համատիրությանն են տեր կանգնում եւ այլ եւ այլ, տեսնում են որ երկրում քաղաքական անալիտիկա չկա, օրինակ տեսնում են, չէ, հիմա մենք լիքը լսողների մեջ կան, ասենք նախկին դիվանագետներ, հետախուզներ, քաղաքական փորձ ունեցող մարդիկ, տեսնում են որ ինստիտուցիա չկա, որը քաղաքական վերլուծություն անում, որովհետև չի երևում որ ինչ որ մեկը բարձագույն ղեկավարությանը ինչ որ նորմալ թուղթ է տալիս, իսկ քաղաքական գիծ չի երևում, այդ նշանակում է գիծը ոչ մեկ չի պատրաստում որ տա։ Հիմա այդ մարդիկ հանգիստ նստում են, քեզ երկպագում են, ալարում են, որ ասենք մի հատ իրար զանգեն, իրար ճանաչում են հիմնականում, ասենք մի 50 հոկով հավաքվեն, ասեն լավ տղեք, էսի թոլնի մեր, չգիտեմ, ակումբը մենք հավաքվենք, ասենք ամեն շաբաթ մի հատ զապիսկա մի խնդրով տանք պետությանը։